Գյումրու կենտրոնական փողոցները ողողված են ընտրական պաստառներով, իսկ բակերում տեղի է ունենում ակտիվ քարոզարշավ, ինչն էլ հուշում է մարտի 30-ին տեղի է ունենալու արտահերթ ընտրությունները։ Ինչ տրամադրվածությամբ են գյումրեցիները գնում այս ընտրությանը, փորձեց պարզել Երկխոսության մեդիա կենտրոնը։ Մասնակցելու եք ՏԻՄ ընտրություններին։ Չէ։ Անպայման, այո։ Անպայման, անպայման։ Մասնակցելու եք ՏԻՄ ընտրություններին։ Այո։ Չէ երևի։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Անպայման։ Չէ։ Ինչի, ինչ ակնկալիք կա, որ մինչև այս պահը չի իրականացվում։ Որովհետև ոչ մեկին էլ չենք վստահում, խաբում են, ընտրում են, հետո էլ հեչ բան չեն անում։ Ոչ։ Ինչի՞ չեք մասնակցելու օրինակ։ Չեմ ցանկանում։ Չեմ ուզում։ Ոչ։ Իսկ ինչու՞։ Չեմ հավատում, չգիտեմ։ Հələ կմտածեմ, որովհետև հետ չենք կողմնորոշում ում ընտրենք։ Մասնակցելու եք ՏԻՄ ընտրություններին։ Այո, իհարկե։ Ինչ ակնկալիքով եք մասնակցելու։ Շատ լավ ակնկալիքով, շատ լավ հույսեր ունենք, որ նոր քաղաքապետը քաղաքի համար ինչ-որ լավ բաներ պետք է անի։ Այդքան է շատ մեծ սպասելիքներ չկա, որովհետև ամեն բան կախված է, թե կառավարությունը ինչ վերաբերմունքը դրսևորի նորընտիր քաղաքապետի նկատմամբ։ Սպասելիքներս, չգիտեմ, արդարանա, թե չի արդարանա, համենայն դեպս հույս ունենք դեպի լավը գնանք։ Ինչ սպասելիքներ ունեք։ Միայն լավը։ Քաղաքապետը մեզի լավ կնայ իր ամեն հնարավորություններով։ Եթե լավ քաղաքապետ եղնի, ավագանի եղնի, լավ կեղնի։ Լավ եղնել ասելով ինչ նկատի ունեք, ինչ է փոխելու։ Քաղաքի դրությունը բարելավի։ Օրինակ, դիա մեր փողոցները Ֆուրմանով, Սունդուկյան հնարավոր չէ, երեխա դպրոց կտանենք, բան կենենք, բաները, այդ යանդեքսները, տաքսիները չեն գա։ Առաջնային կան խնդիրներ կա, աշխատատեղեր ստեղծելն է ամենակարևոր բանը, որը ամբողջ Հայաստանի մեջ մեր Շիրակի մարզը ամենաաղքատ, ամենաընկճված ժողովուրդն է, մարդիկ են, որոնք հնարավորություն չունեն։ Այստեղ մենակ աշխատում է մի խանութների գործակատար, ապտեկների դեղագործ, էլ ուրիշ բան չկա։ Ճանապարհները սարքի, վերանորոգի, անօթևաններին տուն տա։ Սոցիալական վիճակը շատ վատ է Գյումրիում։ Օրինակ, քաղաքաշինությունը ամենակարևոր աշխատատեղ այս պահի դրությամբ։ Նորություն, որը չի լինի հնի կրկնությունը։ Իսկ հնի կրկնությունը բավականին ավելի վատ կլինի, քան գոնե նոր գաղափարներով ինչ որ մարդ։ Դե քաղաքի հետ խոստումները շատ-շատ են, ինձ թվում է, որ պիտի բարեկարգվի, մաքրվի, փողոցները վերակառուցվի, ասֆալտապատվի, այդքանը։